Ապրիլի 14-ից մարզերում մեկնարկել են բնակչության պատվաստումները կորոնավիրուսի դեմ։ Հայաստանը ստացել է AstraZeneca եւ ռուսական Sputnik V պատվաստանյութերի խմբականակներ։ Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկայում եւս մեկնարկել են պատվաստումները, քաղաքացիների հոսք դեռևս չի նկատվում։ Ավելորդ տեղեկատվություն ունեն, որովհետեւ ինտերնետում շատ նյութեր կան, որը խանգարում է մեզ, որովհետեւ տարբեր բնույթի տեղեկատվություն է, որը որ բնակիչը ինքը չի կարա ճիշտ մեկնաբանի, շատ դեպքում հեղինակներ էլ չկա նշված ով ա գրել, այսինքն ամեն մի մարդ իր կարծիքը կարա գրի եւ ցավոք սրտի մեր բնակչությունը այդ գրածներին ավելի շատ տեղ ա տալի, քան օֆիցիալ մեր տեղեկատվությունը։ Դա համար մեզ էլ ա դժվար, մենք պետք ա շատ-շատ բացատրենք, շատ աշխատանք տանենք, որ հիվանդին կարողանանք ճիշտ ուղու վրա դնենք, ոչ թե այն ուղին, որը որ իրանք ընտրում են սոցիալական ցանցերում։ Մուշ հաստատությունը 1 տարի եւ ավելի աշխատել եւ աշխատում է գերլարված եւ պատրաստ է ինչպես պատվաստման ենթակա խմբում գտնվող քաղաքացիներին, այնպես էլ պատվաստվել ցանկացողներին տրամադրել բոլոր անհրաժեշտ տեղեկությունները։ Մինչ պատվաստվելը քաղաքացիների տվյալները ներառվում են հատուկ թերթիկներում, չնայած որ քաղաքացիները հստակ որոշել են պատվաստվել ռուսական պատվաստանյութով, թիվ 1 պոլիկլինիկայում AstraZeneca-ով պատվաստվելու ցանկություն է հայտնել 1 մարդ։ Աշխարհում այսօր պատվաստանյութերի դեֆիցիտ կա, Հայաստանում պատվաստվելու հնարավորությունից քաղաքացի կարծես թե չեն շտապում օգտվել։ Ցավոք սրտի շատ հրաժարվում են, դիմողներ էլ են լինում, որ հենց ուզում են պատվաստանյութ պատվաստվել, բայց քիչ են, համենայն դեպս դիմելությունը շատ քիչ է դրա հետ կապված, պատվաստում ուզում են ստանան, բայց երբ որ իմանում են, որ AstraZeneca-ն է, մի քիչ արդեն խուսափում են, չնայած մենք բացատրում ենք, որ տարբերություն չկա առանձնապես, որ նույն կողմնակի էֆեկտները, որ կարող են լինել, կարող է լինել եւ Սպուտնիկից, տարբերություն չկա, որ պատվաստանյութն է։ Ավելի շատ մեծահասակներ են, հիմնական քրոնիկական հիվանդություններ ունեցող մարդիկ են, որ վախենում են, որ կարող է բարդացնի կորոնավիրուսը իրենց հիմնական քրոնիկական հիվանդությունը, ավելի շատ դիմողները այդ տարիքային խումբը։ AstraZeneca պատվաստանյութ ինքը 10 հոգու համար է ոնց որ բացվում, 10 հոգ դոզայ է, մենք պետք է այդքանակը հավաքենք, որ նոր պատվաստենք, առայժմ արդեն կան որոշ մարդիկ, որ ուզում են, նախատեսում ենք երևի մի շաբաթ արդեն կկատարենք։ Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկայի տեղամասային բուժքույր ընթացակարգն է ներկայացնում ցանգահարում 16-ից 55 տարեկան շահառուներին եւ տեղեկացնում ռուսական պատվաստանյութի առկայության մասին եւ 55-ից բարձր քրոնիկ հիվանդություններ ունեցողներին անգլիական պատվաստանյութի մասին։ Բժշկուհին նայում է, ջերմաչափում ենք, ինչ խնդիրներ, եթե ցանկություն ունի, տեղեկացնում ենք, արդեն մանիպուլյացիոն գնում են պատվաստումը ստանալու, եթե չէ գրում են, հրաժարվում ենք, ստիպողական ոչինչ չկա։ Մենք ունենք մեկը, որը 65 տարեկան է, ինքը ցանկացել է, եկել է ու պատվաստվել։ Այստեղ նկատել են բնակչության դիրքորոշման հարցում տեսակետը ավելի շատ ռուսական պատվաստանյութին է ուղված։ Սպուտնիկ V-ն են ցանկանում ավելի շատ և երիտասարդները և մեծահասակները, բայց որպես կանոն ունենք Սպուտնիկ V-ն երիտասարդներին ենք անում, AstraZeneca-ն անում ենք մեծահասակներին 55-ից բարձր։ Օգտոքրիկ բառնաս եմ, եթե չի չէ։ Ես ինչ իմ ռուսական։ Սպուտնիկ V-ն։ Այո։ Ոչ մեկը չեմ նախընտրում, մի նկարեք։ Հիշեցնենք, որ առողջապահության նախարարը հայտարարել էր, որ նախատեսել են 1 տարվա ընթացքում միջև 700 000 քաղաքացու պատվաստել։ Քնարեշ Ավերդյան, Մերթադևոսյան, Թղթապանակ։